Սենց քչերը գիտեն, որ հայկական 3 մուլտֆիլմերի առնվազն 3-ի հիմքում ընկած է սուֆիական ազդեցություն, այսինքն այդ մուլտֆիլմերը նկարահանվել են սուֆիական ազդակի իմպուլսի հիման վրա, եւ այդ 3 մուլտֆիլմերն են Ոչինչը, Մհեր Մկրտչյանի կերպարով եւ ձայնով, Աբու Հասանի Մաշիկները, այս երկուսը ակնհայտ են, որտեղ Ոչինչը սուֆիական գաղափարաբանության մեջ շատ կարևոր տեղ ունի, իսկ Աբու Հասանի Մաշիկները ամբողջությամբ պարսկական արևելք է պատկերում, բայց երրորդի մասին քչերը գիտեն, որ դա այդպես է, դա հայլի մուլտֆիլմն է, ուրեմն հիմքում ընկած է Մոլա Նասրեդինի մի պատմություն և աղբյուրը հայկական իրականության մեջ, հայլու մասին հեքիաթներ ունենք, բայց ճշգրիտ մուլտֆիլմի սյուժեն համապատասխանում է Նասրեդինի պատմություններից մեկին, որոն Նասրեդինը մի անգամ երբեք էլի հայլի չէր տեսել, գտնում է հայլի, նայում է, կարծում է, որ հայլու մեջ առաջին անգամ նայում է, կարծում է, որ դա իր հոր նկարն է, և մտքում ասում է, որ ինչ մարդ է եղել հայրս, մենք սոված ապրում էինք, իսկ ինքը թիթիզի մեկն է եղել, էլի մի խոսքով գնացել, գումար ատվել, որ իրեն նկարեն, որտեղ հայրը նկարիչ չէր, մի խոսքով այդպես փեշերի տակ պահած գնում է տուն, չի ուզում, որ կինը տեսնի, որտեղ հորը շատ նման է, մտածի, որ ինքն է փողերը այսպես մսխում և ինքն է նկարը պատվիրում, բարձրանում է, դնում է երկրորդ հարկում մի թաքնված տեղ, կինն էլ իրենից խորամանք, հետևից գնում է, տեսնում է, որ ինչ-որ բան է պահում, և երբ որ Նասրեդինը տանից դուրս է գալիս, կինը վերցնում է և նայում հայլու մեջ, էլի առաջին անգամ, նայում է ու ասում, այ քեզ մարդ, ասում է, իմ նման հրաշքին թողած, այս գեշ մաշած պառավին հետա քարշ գալիս և դեղփողը ծախսում է, դրան նկարն է պատվիրում, ահա այսպիսի մի պատմություն ունենք Նասրեդինի հազարավոր առակներից, Նասրեդինին հիշեցնեմ, որ անգամ մեր Գյուրջիևը համարում էր, ասում էր, մեր մեծ ուսուցիչը, էլի ունենք սուֆիական իմպուլսով, սուֆիական ազդեցությամբ ստեղծված մուլտֆիլմեր, գրական ստեղծագործություններ, արժեքներ, և դրա պատճառն այն է, որ սուֆիական ներգործությունը եղել է նաև հայկական լեռնաշխարհում։